Նոր երեք տարի։ Բայց իր մեջ ունի ամբողջ մի աշխարհ։ Այս աներևույթ մոգական բառը օգնում է ուտեսցան իմաստնական։ Մեկ հեքիաթային հմայիչ գերով իր նոր ձեռքերով ապագա կերտով։ Մեկ էլ ռոմանտիկ, քիչ եթերային, սակայն հողածին էակ երկրային։ Բայց խորհրդավոր ևս մեկ բան կա։ Այո, նա ջազն է, երկինքը կա։ Կանխատեսելի չեն ապել ոչպես։ Եվ իր ուզանած երանգով անտես գալիս է մտնում բոլորի սոտին։ Եվ այնտեղ ընդհանրում մերմով ծնտի։ Անհասկանալի ձևով պարում, եւ ինչպես իրը յութում է գերում։ Երեկոյի շրջանակներում, որտեղ մեր քաղաքի երկու հրաշալի երկշաբանները ձեզ համար մայրության և գեղեցկության տոնին ընդառաջ պատրաստել են մի գեղեցիկ համեր, իրենց սրտի խոսքը այդ ձևով ցանկանում են ձեզ հայտնել և շնորհավորել։ Չեմ ուզում շատ տանջել, ուղղակի շնորհակալություն եմ ուզում հայտնել այս գեղեցիկ դահլիճի, Սուրբ Գրիգոր Մուսալովոյ, Սուրբ Գրիգոր Նարեկացի դահլիճի այս հյուրընկալ տներին, որ այսօր մեզ բոլորիս հյուրընկալել է, և ձեզ չեմ ուզում շատ սպասեցնել, և ուզում եմ այստեղ հրավիրել մեր փոքրիկներին, մայրաքաղաքում Բեջմիածնին, Վանաձորի հայորդաց տան շողակը երգչախում, նվագածով Անի Հարաբերյան, ծրագրում ջազային և հայրենիքային երաժշտություն, ղեկավար Աննա Իսրայելյան։ Thank you.
հեղինակը նշում է. Ես գրեցի այս ստեղծագործությունը, որպեսզի ներառեմ ամբողջ լեզուն։ Գազի միշտ գտել է, որ այդ հաղորդակցման անհավանական զգայուն և գեղեցիկ ձեր է։ Այն նաև ծառայում է ինձ որպես հիշեցնող մի բան, որ փորձեք լինել ծրտաված և ոչ անտարբեր շրջապատողի կաշվում։ Շնորհակալ եմ ձեր ծափերի համար։ Մենք ենք մեր հերթին անտարբեր մյուսների նկատմամբ և մեր նկատմամբ ենք անտարբեր չէ։ Քանզի բոլորս ենք նկատում այս գեղեցիկ ցուցահանդեսը, որի հեղինակն է Լամարա Մաթևոսյանը։ Շնորհակալություն ձեզ, դուք համերգի կայացման աջակիցը, որը նույնպես մեր նկատմամբ անտարբեր չէ, Լուսավոր Հայաստան կուսակցությունը։ Խնդրում եմ ձախողություններով։ Այսօր ցանկանում եմ ծափում արենգևս մի քանի մարդու UWC Դիլիջանի միջազգային քոլեջի մեր սաներին։ Հնդկաստանից են, Վիետնամից, Ճապոնիայից, բայց կարծում եմ մեր այսօրվա ծրագրի երգացանկը լեզու չի ճանաչում։ Clap your hands, հաջող համար։ Yeah.
Գարաբենիս Սիրամայր Երշակուհի, նվագակցով Վանաձորի պետական համալսարանի դոցել Կարինե Երիցյան, ղեկավար Վանաձորի պետական համալսարանի դոցել Սերգեյ Հարությունյան։ No.
Neither cruel
Արտեմի Սուրբ Տիրամայր երգչախմբը։ Այսօր իմ ուսումնամուսորի տարիներին ինձ դասավանդած, սյանից 45 տարի առաջ ինձ դասավանդած իմ սիրելի Desamparado se salvó por causa de una buena acción y hoy nadie lo repudia. Aleluya, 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 aleluya. Un ateo que consiguió creer, y un hambriento hoy tiene de comer, y un rico dio a los pobres su fortuna. Que la guerra pronto se acabará, que en el mundo al fin reinará la paz.